Բարևձեզ։ Այսօր խոսելու ենք ռոբոտաշինությունը եւ երեխաների թեմայով։ Give him here, Mind Center, ապագայի մասնագիտությունների կենտրոնի համահիմնադիր Անի Խաչատրյանն <�ղղջին> է։ Ողջունեմ Անի։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ ես, ինչպես նաեւ ճնարակալցյուն հրավերի համար։ Անի վերջին շրջանում ռոբոտաշինությունը շատ ժողովրդական է դարձել, դա շատ սիրելի եւ տարածված։ Եվ ոչ միայն մեծերի շրջանում, այլ ես կասեי նույնիսկ հատկապես երեխաների շրջանում։ Եվ դա հիմնականում կապված է ապագա տեխնոլոգիաների, չեմ ողանա ասել նույնիսկ զենքի արտադրության հետ բայց կուզեյը մենք այսօր խոսեինք իսկապես ինչ է ռոբոտաշինությունը տալիս երեխաներին անկախ ամեն ինչից ինչիով է նպաստում նրանց զարգացման, ինչ առավելություններ է տալիս, ինչ հմտություններ է տալիս։ Ա, Շատ լավ։ Այո, ինչպես նշեցիք, երկիրը աշխարհը զարգանում է շատ արագ և ροቦտաշինությունը իր մեջ պարունակում է մեխանիկի դիտական ճյուղեր եւ ուղություններ, այդ թվում ինժեներություն, ծրագրավորում, մաթեմատիկա, ֆիզիկա եւ այսօրվա արագ զարգացող տեմպերով դարաշրջանում երեխաներին պետք է այդ ամենը սովորեցնել՝ խաղի, հետաքրքիր գույների, շարժման միջոցով եւ երեխաները ροቦտաշինություն ուսումնասիրելիս սովորում են նույն ֆիզիկան, նույն մաթեմատիկան, նույն դպրոց սական առարկաները սովորում են տարածական պատկերացում հասկանալ Երե տվյալ տարածության մեջ ինչ չափեր է զբաղացնում կամ արագության խնդիրը լուծելիս իրենք հենց ռոբոտը կառուցում են եւ ծրագրավորում են եւ հասկանում են ֆիզիկայից արագությունը, հասկանում են ծառությունը եւ նաեւ լուծում են որոշակի սոցիալական խնդիրներ, թեմաները ռոբոտների կառուցած, կարողանում են որոշակի խնդիրներ լուծել արդի կյանքում եւ իրենք հասկանում են որ այն ինչ ստեղծում են կարող է օգտակար լինել իրենց եւ իրենց շրջակայքին ջապատի համար այս մի քիչ այս սոցիալական աղի վրա կարող ենք ի՞նչի նկատի ունեք այսինքն քննի թեմաները որոնք ռոբոտները պիտի հետո ռոբոտների հետ պիտի աշխատելիս է թեմաները արծ արծեն դրանք սոցիալական թեմաներ են այո մասամբ նաեւ սոցիալական թեմաներ են նախ երեխաները ինչ վերաբերում է սոցիալիզացիային երեխաները աշխատում են զույգերով կամ թիմերով որը նպաստում է ընկերության զարգացմանը հա իրականում դա թիմային աշխատանքի դա է նկատի ուներ ես թվով ռոբոտներն են ինչ որ եւ դա եւ թեման ինչ ռոբոտ որ կառուցում են հա լինում է օրինակ հրշեջ ռոբոտ փոքրիկ մակետի տեսքով որ պիտի անտարից օրինակ հանի կենթանիներին կամ цаռերը որոնք դեռ պիտանի են կարողանա հանել կամ հր, հրդեհ հանցնել քանի որ մարդու կյանքին կարող է վտանգ սպառնել մտնելուց անտար եւ այդ հրդեհների մեջ ռոբոտը քանի որ մետաղական ռոբոտ այդ դեպքում կուղարկենք կը կարողանա փրկել մարդկանց կյանքը կամ tiezer-ում, հա, օգարկում ենք ռոբոտներ, որոնց էլի կյանքին վտանգ չի սปรնում, սնունդի խնդիր չկա եւ կարող են երկար մնալ tiezer-ում եւ կատարել որոշակի հետազոտություններ։ կամ օրինակ մի թեմակար, որտեղ երեխան, հա, փոքրիկ այդ կերպարը, Lego Lego մարդուկը, ինքը հաշմանդամ է երեխան եւ պիտի մյուս երեխաները կառուցեն այնպիսի սայլա կամ այնպիսի կառուսել, որ կարողանա երեխան հաշմանդամ երեխան նույնպես նստել այդ օկտվել եւ զվարճանալ, այսինքն հավասար իրավունքներ ունենան բոլորը։ Այսպիսի թեմաներ դասերի ընթացքում մենք արծարծում ենք եւ հենց երեխաները իրենք կառուցում են, ցրագրավորում են եւ հենց մեծ խնդիրներին կարողանում են իրենք լուծում տալ։ Հիմնական հմտությունgetElementById, սողորաբար նշում են քննական մտածողությունը, վերլուծական մտածողությունը։ Այո։ և, Ես մի քիչ կузեի խոսեմ, քանի որ հիմա շատ տարածված են շատ փոքր տարիքից այստեղ ինտելեկտուալ խաղեր, որոնք հենց սուղված են այդ հմտությունների զարգացմանը, շատ կузեի հասկանալ այդ խաղերից ինչով է տարբերվում, բացի նրանից, որ ավելի ինտենսիվ են երևի թե զբաղվում, դե քանի օր են շապատական։ Շապատական 2 օր մեկ ժամով մեք ժամովեն հաճախում երեխաները նույնպես զարգացնում են ինտելեկտը, ինչպես մյուս բոլոր, հա, ինտելեկտը զարգացնող խաղերը կամ առարկաները։ Այս դեպքում իրենք կարող են իրենք ստեղծել իրենց խաղը, լինեն հենց իրենք իրենցի ստեղծողը ոչ թե օգտագործողը, հա, այլ իրենք կարողանում են ստեղծել իրենց մտքի յեղածը, այսինքն կարողանում են ստեղծագործել, այստեղ շատ կարևոր է, նաև օրինակ հասկանում են, որ եթե դրեցին փոքրանիվ կամ մեծանիվ, հա, արագությունը ինչպես կլինի կամ դետալների տարբերությունը ինչպիսինն է։ Պետք է վերլուծեն, իրենց տրվում են օրինակ որոշակի խնդիրներ, որ իրենք կարողանում են գտնել հենց այդ խնդրի լուծումը, եւ շատ հետաքրքիր է, որ Պարտադիր չի որ բոլորի լուծումը լինի նույնը։ Կարող են երեխաները լուծել խնդիրներ, բայց բոլորինը լինեն տարբեր եւ բոլորն էլ լինի ճիշտ։ Ուղղակի կարեւորը օպտիմալ եւ ավելի արդյունավետ ուղին գտնել։ Այստեղ մենք չենք համանալ փակում երեխաներին, որ պատասխանը 1-ն է պատասխանը մի քանիսը կարող են լինել, բոլորն էլ կարող են կառուցել ավտոմեքենա, որ գնում է ինչ-որ ժամարագությամբ, հա, բայց բոլորի մեքենաները կարող են լինել տարբեր։ Այստեղ արդեն հենց դրամաբանությունն է կարևոր, ստեղծարարությունն է կարևոր։ Չէ, իրեն խանելը սխալի ճիշտի վրա չեն կենտրոնանում, այլ նրանականա որ ռոբոտը sarkelis առաջին քայլից ոչ վերջին քայլը հնարավոր չի ճանալ, սկանել, չկրկնել, հենց դրա վրա չսովորել։ Այո, դիտի սխալվեն, հետո փորձեն իրեն սխալը հասկանալ որտեղ է, որտեղ է այդժե wra այդ կոնստրուկցիան հասկանալ ամբողջ կոնստրուկցիայի մեջ որտեղ է չէ սխալ իրենք պիտի քայլարկալ հետ գա նորից վերլուծեն, տեսնեն որ հատվածում են սխալվել, այդ սխալը ուղեն, իրենց անկերների հետ խորթակցեն, մարզիչների հետ խորթակցեն։ Այո, պետք է սխալվել եւ կարողանալ գտնել սխալը, որpիսի ճիշտ լուծումներ տալ խնդրին։ Եվ թիմային աշխատանք է, այսինքն մի քանի հոգով միասին աշխատում են մի նպատակի վրա։ Այո։ Այստեղ մրցակցությունը եւ համագործակցությունը համատեղվում են թե մրցակցություն չկա։ Որոշակի առումով կա մրցակցություն, ինչպես կյանքի բոլոր բնագավառներում, մրցակցությունը պիտի լինի, որpիսի ավելի լավ արդյունքների հասնենք եւ ավելի օպտիմալ լուծումներ ստանան։ Մրցակցություն կա, բնականաբար պիտի համագործակցենք, հասկանանք, ում առաջարկած տարբերակն է լուծումը ճիշտ կարտ մանկանելի բաներ օրինակ համբերատուրությունը համառությունը որը մեր հանրությունում հատկապես երեխաների շրջանում շատ կարևոր է ասենք այլ արքայլ գնալու մենք միշտ ապում ենք միշտ ուզում ենք արագ ու շուտ լինի այնուինչ այս համառությունը հաստատակամությունն նպատակաուղվածությունը նույնպես կար չէ որովհետեւ ասենք երկար ժամանակ է մոտ ապես ինչքան ժամանակ է պետք լինում ամենապարզ ռոբոտը սարքելու համար Ամենապարզը մեկ ժամում կարող են որոշակի տեղ համբերություն չես դաս։ Այո, գերի։ Կարող են նաև աշխատել մի ροቦտի կոնստրուկցիա եւ ծրագրավորման վրա մի քանի ամիսներ, ինչպես ասեն օլիմպիադաների դեպքում են լինում, բայց նաև կարող են մեկ դասում էլ արդյունքի հասնել փոքրիկ ροቦտներով, մեծ ροቦտներով, կարեւոր չի, կարևոր իրենք ունենան որոշակի արդյունք, կարողանան ծրագրավորել, հասկանալ։ Այո, մեկ ժամն էլ է փոքր, հա, 6 տարեկան երեխայի համար բավական, որ ինքը մեկ ժամ կ ոնե համբերատար նստել, կենտրոնանալ մի քントրի շուրջ, փորձել ուծում գտնել եւ այդ գույները, այդ շարժը դրանք բոլորը նպաստում են, որպեսի երեխաները սիրով ու մեծ հետաքրությամբ կատարեն իրենց արջեպ դրված առաջադրանքները։ Այդ դրա համար է զարգանում է համբերատարություն, զարգանում է մաներ մոտորիկան, որ շատ կարեւոր է դպրոցահասակ եւ ավելի վաղ տարիքի երեխաների համար եւ նաև լեգոյի առավելությունն է, հա, ռոբոտաշինության առավելությունը կոնկրետ տվյալ ուղղության, որ երեխաները կարող են մի քանի ձևով, ինչպես նշեցի, ստեղծագործել, նույն դետալը տարբեր ձևերով կպցնել, բազмаթիվ տարբերակներ կան, եւ իրենց մտածած կերպարը, մտածած ռոբոտը ստանան, իսկ դրա համար իսկապես պետք է համբերություն ունենան, mm -hmm. որ կարողանան կանդեն, հավաքեն, նորից կանդեն ու ստանան իրենց ուզած արդյունքը։ Շատ կար մկրոսեցինք տարեհից ես ուզում եի իմանալ որ տարեհից կարելի է գնել եւ հետո կան տարբեր տեսակներ հա ռոբոտաշինության քիչ կարող ենք դրա մասին խոսել որ տարիքում որ տեսակը Շատ տարբեր ռոբոտաշինության ճյուղեր կան, տեսակներ կան տարբեր նյութեր կան ծրագրավորման տարբեր լեզուներ կան այստեղ կարևոր է երեխայի տարիքը եւ իր ունեցած հմտություններն ու գիտելիքները որովհետեւ ճիշտ կարողանան կողորդել որ ճուղով երեխան զբաղվի ռոբոտը այսպես ասած մի մեքենա է որը կարող է կարուցված լինել թե պլաստմասայից թե մետաղից հա դա կարեւոր չէ եւ անպայման պիտի ունենա շարժիչ եւ զգայակ եւ պիտի ծրագրավորված լինի հա դա է ռոբոտի ընդհանուր մեխանիզմը փոկրերը ավելի པարզ եւ ավելի մի քիչ մեծ դետալների հետ են աշխատում եւ ավելի པարզ ծրագրային լեզուներ են կիրառում։ Կոնկրետ մեր դեպքում մենք սկսում ենք 6 տարեկանից եւ արդեն քայլ առ -ար քայլ բարձաստում ենք ծրագրերը եւ կոնստրուկցիաների մասով եւ ծրագրավորման մասով եւ արդեն ավելի բարձր տարիքի երեխաները կարողանում են օրինակ Python ծրագրավորման լեզուն, հա, որ աշխարում հայտնի եւ տարբեր ոլորտներում է կիրառվում, օրինակ 10 տարեկանից սկսած, իրան ինչes կարող են իրարել ռոբոտաշինության մեջ եւ իրենց իրենց գրած կոդը օգտագործեն ռոբոտը ծրագրավորելիս։ Այսինքն տարբեր են եւ տարիքից ելնելով եւ իրենց ունեցած հմտություններից։ 6 տարեկանից սկսած արդեն կարող են ավելի հեշտ մակարդակի սկսել։ Փաստորեն ռոբոտները սարքելու համար ռոբոտաշինության համար տարբեր այլ համտություններ պիտի ունենան, որ ու խոսեցեք ծրագրավորման մասին, ուրիշ ինչ որ կան դասեր, որոնք պետք են Ընդհանրապես մենք գտնում ենք, որ յուրաքանչյուրը կարող է սովորել ռոբոտաշինություն, մենք ամեն ինչ դրամադրում ենք եւ նախնական որևիցե պահանջներ չկան, հա, որ այսինչ գիտելիքները պիտի ունենաս, որ սովորես։ Հակառակը մենք ասում ենք, որ ռոբոտաշինության միջոցով հնարավոր է սովորել հենց դրոցական, բնագիտական առարկաները շատ ավելի ճարձևով ու ավելի հետաքրքիր ձևով յաջողություն։ Նկատի ունեի ռոբոտաշինության համար ինչ է պետք։ Օրինակ ծրագրավորում։ Ծրագրավորման քանի է կոնստրուկտիվ ինժեներություն եւ ծրագրավորում հա մաթեմատիկա ֆիզիկա որը քիսի հասկանան օրինակ անկյուն ինչքան քանի աստիճան թե քե ավելի մեծ տարիքի համար դա արդեն դե փոքր դա 6 տարեկանից հետ տարեկանից են սովորած նու անկյունը ինչ է կամ բտույտ հա քանի աստիճան բտույտ է լինում Արդեն իրենց զովորում են աշխարհը անկանալի։ Բուսական առողջ կալել... աղ... հանդիմությանն է ça կարող է դժկա լինել հետագայում։ Այո, մենք հակառակն ենք։ Բնական ֆիզիկայի ա... ինչ որ նյութերի դիրապետումն ու ինչ է ֆիզիկա։ Բնութագերեվությունեն են ուսումնասիրում փոքրերի հետ, հա, եւ իրենք կարողանում են հասկանալ մրիկի ինչ է, ջրհեղեղի ինչ է, ուղաթիրը ինչպես է պատտվում, հա, ինչ է պետք անել, որ օդ բարձրանա։ Այս բոլորը ավելի պարզեցված ձևով նույն ֆիզիկան իրենք ուսումնասիրում են։ Ինչ վերաբերում է ցրագրավորմանը, Փոքրերի դեպքում բլոկային ծրագրավորումներ են կիրառվում, հա, բլոկներ են փոքրիկ, որոնք երեխաները հասկանում են, որ դա շարժման բլոկն է, ցու բլոկներով տեղադրեն ավելի այսպես պատկերավոր ու փոքրիկ քայլերով են առաջ գնում։ Իս մեծ այս դեպքում արդեն հենց բուն կոդ են գրում մեծերը, հենց իսկապես ծրագրավորման լեզուներ են կիրառվում։ Ես կարծում եմ նաև ռոբոտաշինությունը այսօր այդ տեխնիկայի նկատմամբ հետաքրքրությունները երեխաների փոխարինվում են առավել արդյունավետ ձևով, կան ասենք նստել արաբոտի ցիրիկոն ռաբոտի araç խաղեր խաղալու, ինչ որ ձևով դալերանում է երեխի։ Այո, իրենք բավարարում են իրենց հետաքրքրությունը սմարթֆոնների տեխնիկայի տեխնոլոգիաների նկատմամբ, բայց ես միշտ ասում եմ, որ նույն կրակը մենք կարող ենք օգտագործել եւ ինը պաստ մեզ տականալու համար եւ վառվենք կրակում։ Դրա համար այս սմարթֆոնները երբոր երեխաները դառնում են, ինչու՞ չեն այդ մեծերը դառնում են միայն օկտագորцоող, դա կրող ու ամբողջ օրը դրա մեջ են, իրենք զուտ տարվում են դրանով, իրենց ոչ մի օգուտ չի տալիս։ Բայց եթե այդ նույն երեխան սկսի իր գրած թղթը խաղալ, Ինքը լինի ստեղծող, արդեն այդ հետերակցությունը կբավարարվի եւ ավարալ եւս կავლանա այդ ստեղծարար մտածողությունը եւ ժամով քիչ ճափաբաժնով ընթերապես կտրել երեխաներին հնարավոր չի եւ պետք չի, որովհետեւ աշխարհը զարգանում է եւ բոլորը գնում են այդ ուղությամ, պիտի հակառակը կառուանանք օգուտ քաղել և մեր կյանքը ավելի բարելավել։ Եկեք եկ, մի փոքր և, խոսենք այն մասին, թե ինչպես է սկսում ամբողջ process-ը, սկզբից միջև վերջ, ինչպես է ծնվում իդեան, ինչպես է այն մշակվում եւ, և հատկապես գուցե իսկրա մասին խոսենք, այն դասանկյունից, թե երեխաների մասնակցությունը ինչքան է նրանց ներգրավվածությունը ոչ միայն բուն աշխատանքի process-ում, այլ ինքնին տեխնիկական խնդիրները լուծելու, այլ հենց իդեան մշակելու։ Այդ իդեաները որը ասացիկ հրշեջի եւ այլն երեխաներից է գալիս դուք եք հիշում նրանց ակտիվ մասնակցությունը գարցում եմ ամենակարևոր բաներից մեկը որ կատարող չդառնան։ Սկզնական շրջանում պիտի յուրաքանչյուրը ունենա որոշակի գիտելիքներ, բազա, որ կարողանա այդ իր ստացած գործիքները կիրառել եւ արդեն ինքը ստեղծագործի եւ ավելի պրոֆեսիոնալ արդյունք ստանա հակառակ դեպքում երբ որ մարդ ոչինչ չունի, բազա չունի, հա, միանգամից անցնել մեծ գիտելիկներ, ծրագրեր, հա հստակ ուղղացույցներով մշակված ծրագրերով իրենք սովորում են եւ որոշակի ու մաս ունենում են իրենք, իրենց իրենց մտածածը ստեղծելու եւ ստեղծագործելու ժամանակ, ի՞նչ թեմաներ են դալիս։ Բայց մենք բધું դուք ինչ որ թեմաներ տալիս եք, ոնց որ ապահում եք ուղղություն, պայմանինք դա արելու է։ Այո, քայլ առ քայլ հստակ ռեգոդյուկցիոնի ծրագրերն են հիմնականում կամ արդյունույնը, որոնք միջազգային մշակված են եւ աշխարհի տարբեր երկրներում կիրառվում են։ Հստակ դասը ուղղացույցներով, հա, մեթոդներով, այդպես մենք ինքնուրույն ինչ-որ շատ բաներ չենք անում, որտեւ պիտի վստահել են մարդկանց, ովքեր մեծ ուսումնասիրություններ են, են կատարել այդ հա? ուղությամբ եւ տալիս են փոքրիկ առաջադրանքներ, որ իրեն կարողանան անել։ Իսկ ինչ վերաբերվում է լրիվ ինքնուրույն ստեղծագործական աշխատանքին, դրա համար շատ մեծ ու լավ հարթակ է ռոբոտների համաշխարային օլիմpiադան, որի ժամանակ ամբողջ աշխարում հայտարարվում են որոշակի թեմաներ, կոնկրետ ամեն տարի մի թեմա, օրինակ քելացի քառակներ կամ սորտավորման տարբերակներ, հա, կամ օրինակ ինչպես մեքենան առանց վարորդ կարող է ինչ-որ մի տեղից մյուս տեղ գնալ կամ ինչպես ռոբոտը սորտավորի հին ու վնասված մርքերը, նետի, իսկ լավ մրքերը՝ պահի, քանի որ աշխարում գլոբալ խնդիրներ են, հա, հենց սնունդի կորուստը, որ մարդիկ տարբեր երկրներում տարապում են, հա, սնունդի պակասից, իսկ որոշները թափվում են, իսկ դա ռոբոտացված կարող է ռոբոտը սորտավորել։ Ինչպես է տեսակավորում դե� ռոբոտը հատուկ զգայակների միջոցով կարողանում է հասկանալ, որ գունն է կամ ինչ վնասվածության աստիճան ունի, եւ օրինակ ինչ որ գնում է ճանապարհ, հասկանում է, որ եթե կարմիր է, ուրեմն վնասված է, իրեն դեն ենետում, եթե կանաչ տեսավ, հա, ելից զգայակի գունային զգայակի միջոցով վերցնում է իր մոտ։ Հատուկ մեխանիզմներ են ստեղծում երեխաները վերցնի թե նետի, հա։ Աիդեա, ինչպես մարդիկ, ռոբոտները նույնպես ունեն զգայակ ներ, հա, zgayaranner, բայց հոտի zgayaranne միակն է, որ ռոբոտը չի կարողանում դերևս հոտը եւ համը տարբերակել, բայց ա, աշխատանքներ են կատարվում, կոնկրետ հոտի հետ կապված, որ շուտով կարծում եմ հոտը արդեն կկարողանա տարբերել։ Իմ պատմություն կա, որ եղել են մարտիկ, ովքեր ունեցել են զարթուցիչ մարտիկ, ովքեր շրջել են խաղակներում եւ մարտկանց արտնացրել են կոնկրետ ժամի հիմա շատ խորթ է չե մեզ համար թե ինչպես կարող է մարդ ըը պետք է զարթուցիչով ինչ-որ մարդու օգնության բաթնանալ կան հերրախոսներ կան հատուկ զարթուցիչներ եւ այլն այսինքն պետք չի վախենալ առաջընթացից հակառակ կամ նույն լվացքի մեքենան որը բոլորիս կյանքը հեշտացրել է դա նույնպես ռոբոտ է եւ պետք է օգակի օգտվել են հնարավորություններից որ կարելիա որոշակի կենցաղային հարցեր լուծել ռոբոտների միջոցով իսկ մարդը կարող է ազատ ստեղծագործել եւ ավելի մեծ նվաճումներ ունենալ են հաղորդման սկզբում խոսեցինք այն մասին, որ հիմա շատ տարածված են դարձել ռոբոտաշինության դասերը, դպրոցները, սիրում են երեխաները, հաճախում են եւ հավատացած են, որ դիպրոցից բացի շատ դպրոցներ կան։ Մի քիչ կուզեի խոսել այդ մասին, երբ սկսեցին շատ տարածվել եւ հատկապես մարզերում իջվիճակական, թե ըլի կենտրոնացած է Երևանում ամեն ինչ։ Անտարբեր տեխնոլոգիաների վերջին, հա, մի 20 տարվա ընթացքում, 20-30 տարվա ընթացքում են շատ մեծ արագընթաց զարգացում ապրել աշխարում աշխարում հա հայերեվանում ավելի շատ են կենտրոնացած իհարկե չնայած որ մարզերում էլ կան եւ շատ ողջունելի են մենք էլ ունենք մեկ խմբակ մարզում դեռevս քիչ է բայց ովեմ շատ ավելի կտարածվենք արարատի մարզի արև շատ համայնքում ունենք 10 ընդհացներ ռոբոտաշինության և փոքրուց ինչքան երեխաները կարողանան այդպես ազատ վելուցական դրամաբանական մտածել եւ ուժեղանալ IT ոլորտում, այնքան մեր, քանի որ ճանենալով շատ ռեսուրսներ, մենք կարող ենք դառնալ հյուր IT երկիր եւ փոքրուց հիմք դնելով ծեր առաջացնելով երեխաների մեջ, կարող ենք նաեւ այդ ուղությամբ հզորանալ այստեղ ուզում եմ քիչ խոսենք նաեւ մասնագետների մասին, երբ որ շատանում են այդ դիպլոսները, մասնագետների կարիքա առաջանում։ դրանից առաջ պետք կարիքը ինչպես է բավարարվում հիմա, քանոնը չգիտեմ, օվ ֆիզիկոսներն են դառնում, ճարագրավորողներն են դառնում, ուսուցիչներ, ինչպես այդ վերապատրաստումը գնում։ Իրականում բավականին բարթ է այդ հարցը, քանի որ ինչպես գիտեք, IT ոլորտը բավականին բարձր վարձատրվող ոլորտ է եւ բոլոր ծրագրավորողները, որոնք կարող են լինել պոտենցիալ մեզ դասավանդողներ, հա, իրենք ավելի նախընտրում են նստել իրենց կազմակերպություններում, կոդեր գրել, բարձր վարձատրվել եւ այլն, եւ շատ κιչ է ցանկությունը եւ կարողությունը դասավանդելու, քանի որ իսկապես իմանալ այլ բան է եւ դասավանդելն ու դիտելիքը փոխանցելը շատ այլ է դրա համար մենք իսկապես դժվար է լինում մասնակետներ գտնել եւ իրենց a բերել մել ոլոր որ ցանկանան դասավանդել։ Ինչն մասնագետների հարցը լուзуմ են այդ ընթրոնները։ Լույսում ենք մենք կոնկրետ մեր դեպքում հիմնականում ուսանողները ովքեր ունեն ինժեներական ուղղվածության կրթություն կամ ճարագրավորում են սովորում, հա ընդհանուր բնագիտական ուղղվածության մենք իրենց վերապատրաստում ենք, սովորեցնում ենք բոլոր ծրագրերը, տալիս ենք բոլոր մեթոդները, որոնցով պետք է աշխատեն իրեն, քանի որ իսկապես մեթոդները շատ կարևոր են, որպես երեխաներ ստիդեն ու ցանկանան սովորել, հիմնական վերապատրաստման հարցը լուծվում է մեր կենտրոնի կողմից։ Այսինքն դուք զուգահեռ պատրաստում եք նաև մասնագետներ։ Այո։ Եվ որբիսի աշխատեն մեզ մոտ մեր մտեցումներով, մեր գիտելիքներով, քանի որ կոնկրետ այն ծրագրերը, ինչը որ մենք դասավանդում ենք համալսարաներում, չեն անցնում բնականաբար, հա։ Այսինքն ծրագինըլ էլ է մշակում դուք որբիսի ընդհանրապես որևէ բան ը առաջ գնա զարգանա երեխաները նորից մոቲվացվեն։ Շատ կարևոր են էստեղ այդ մրցույթները, օլիմպիադաները։ Կուզեմ քիչ խոսենք դրա մասին, բայց ոչ միայն միջազգային, այլ հայաստանյան միջոցառումները այդպեսիկան, որտեղ որովհետեւ եթե այդպես սավալվում է արդեն ողորտը, գուցե հավաքվում են, տեսնում են ինչ է, հետո լավագույնները արդեն գնում են միջազգային մրցույթների դե քանի տարի է մտա որապես որ դուք կակ եւ գնում եք մրցիտներ ու մեզ արդեն 4.5 տարի է որ գործնություն ենք ծավալում շատ լավ է դուք ընդհանցում ինչ մրցիտներ հասցրել ենք մասնակցել ռոբոտների համաշխարային օլիմպիադային, որի ներկայացուցիչը Հայաստանում, օֆիցիալ ներկայացուցիչը Այբ կրթական հիմնադրամն է, իրենց միջոցով կազմակերպում են օլիմպիադայի ազգային փուլը, որովհետեւ ը ցանկացած ազգային փ <li>փ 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 <li> առաջադրանքները պիտի լուծեն, որոշակի çapով ռոբոտներ կառուցեն որոշակի դաշտի վրա եւ այլն եւ կարողանան արդեն միջազգայինին գնալ։ Իրականում ճիշտ է զարգանում է ռոբոտաշինությունը Հայաստանում, բայց դեռ անելիքները իսկապես շատ-շատ են եւ խանական առումով եւ որակային առումով դեռ շատ ունենք ձգտելու եւ աճելու տեղ։ Նաեւ խանակության առումով բնականաբար դեռ կենտրոնները ամեն դեպքում քիչ են օլիմպիադաների ժամանակ ազգային փուլում հաղթող ինչպես նշեցի մասնակցում եմ միջազգային փուլին կամ ընկերական հանդիպումներին մենք մեր ցաները հասցրել են երեք թիմով մեկնել ընկերական հանդիպում հանդիպման մասնակցել Դանիայում և Հայաստանը ներկայացնել որպես հաղթող Հունգարիայում կայացած միջազգային մրցույթին 2019 թվականին։ Իսկ դե գիտեք, արդեն 20-ին որոշակի փոփոխություններ տեղ ունեցավ աշխարում եւ մասնակցեցինք on-line տարբերակով։ Բավականին լավ արդյունքներ ցույցաբերեցինք, մաքսիմալ միավորներ հավաքեցինք, 150-ից -150, 150 միավոր ստացավ մեր թիմը առջանացավ ժյուրիի համագրանկին, քանի որ լավ լույսում էին տվել երեխաները, հա, ροቦտի օպտիմալ աշխատանքի համար, այս տարի ելենք պատրաստվում մասնակցել եւ հուսով եմ, որ կկաղանանք նաեւ Հայաստանը ներկայացնել այս տարի Գերմանիայում կայանալիք մրցույթին։ Իսկ ընդհանրապես այդ մրցույթներում առավելագույն լավագույն ցուցանիշները, որ երկրներն են ցուցաբերում են, ըլի զարգացած երկրները, ուզում եմ ասել սա ֆինանսական ընդհանուր միջոցների հետ կապ ունի, թե չէ ֆինանսականի ունի իհարկե բայց նաև ունի մասնագետների ունի այս փոխանակման ծրագրերը հա որ ավանդույթների ավանդույթների հետո ի սկզբանե ոնց որ ինչ որ բաներ կա որ գենետիկ գալիս է հա երեխաների մեջ այդ օրնակ ճապոնիան արդեն իսկ ինքը տեխնոլոգիապես հզոր երկիր է փոքր ու երեխաները արդեն հայտ արևելյան երկրներ, Չինաստան եւ այլն ռուսներն են շատ ու, հա, կորեան, ռուսներն են շատ ուժեղ մրցույթներում իսկապես, հետո շատ կարեւորա թիմային ողքին զարգացնելը, որտեւ մրցույթը միայն գիտելիքի մրցույթ չի, նաեւ պիտի կարողանան երեխաները փոխօգնության, մեկը մյուսին լսելու, հա, համբերատարության, քանի որ ընդդեղ տրվում է անակնկալ առաջադրանք, միգուցե այդը ճիշտ է, բայց իր խոսքը չեն լսում եւ այդ ճիշտը չեն կարողանում անել։ Երեխաներ նաեւ այդ ժամանակ պիտի կարողանան ինքնուրույն որոշում կայացնել։ Հասկանալ, ում պիտի լսեն, ում ասածը պիտի անեն կամ որ տարբերակն է ավելի ճիշտ։ Այստեղ նաեւ թիմային ողքին շատ-շատ կարևոր է, կազմակերպվածությունը շատ կարևոր է онդ հատիկ այդ խառնաշփոթը պիտի կարողանան իրենց հույզերը կառավարել, պիտի կարողանան չխառնաշփոթի, հա, այսպես չընթարկվել։ Դրա համար նաև բացի գիտելիքից մեր կենտրոնում երեխաները նաև իրենց տալիս են հոգեբանական որոշակի հմտություններ, որը պիտի կարողանան իրենց օլիմպիադաների ժամանակ կամ ընդհանրապես կյանքում որոշակի մրցույթների ժամանակ իրենց ճիշտ դրսևորեն եւ կարողանան հասկանան ճիշտ լուսումը այս ընթացքում որ խոսեցինք հստակ դարձավ որ արդեն հմտությունների եւ գիտելիքների լայն պաշար են ձարկ բերում տարբեր տիպի մասնագիտությունների հետ են շփվում ըստեյցան եւ դա կարող է օկտական լինել նաեւ հետագայում դրանց մասնագիտական կողմնորոշման հարցում այո ինչպես նշեցի արդեն մի քանի բնագիտական ուղղվածություններ եւ වල որտներ է ապառնակում ռոբոտաշինությունը իր մեջ եւ երեխաները փոքրուց արդեն հասկանում են որն է ավել իրենց հետաքրքիր եւ մասնագիտ մասնագիտություն ընտրելիս կարող են նաեւ այդ ֆակտորները հաշվի առնել եւ կարեւոր չի իրենք կդառնան բժիշկ, ծրագրավորող, աթամնաբույժ թե ցանկացած վարորդ օրինակ ինչ մասնագիտ էլ որ լինեն շատ կարեւոր է այդ տրամաբանական վելուցական մտածողությունը որ կարող են իրենք ղիրառել իրենց ցանկացած entrats մասնագիտության մեջ։ Այդ soft skill-երը, ինչպես նշեցինք, հա փապուկ հմ, հմտությունները, նաև այդ ֆիզիկա ցանկացած մարդու պետք է ֆիզիկա, ցանկացած մարդու մաթեմատիկա պետք է, հա, ցանկացած մարդու պետք է հասկանալ, եթե այսպես անի ապա ինչ կստացվի, որը սովորում են ծրագրավորման ընթացքում, այդ կոդը գրելիս, ի՞նչ անիվ է պետք, ի՞նչ մեխանիզմ է պետք ինձ գայակը, այդ բոլոր հմտություններն ու գիտելիքները իրեն կարող են կիրառել իրենց ցանկացած ընդraz մասնագիտությունում։ Եթե նույնիսկ բավական հաղորդականությամբ։ Առավելիևս։ Բարև ողջույն ունեմ։ Իհեսնեմ, որ ռոբոտաշինության եւ երեխաների թեմայով այսօր զրուցում եմ Main Center կենտրոնի համահիմնադիր Անի Խաչատրյանի հետ։